Ողջույն, եթերում Բիզնես կոդն է։ Յուրաքանչյուր կնոջ համար չկա առավել մեծ պատասխանատվություն, քան մայր դառնալը։ Այդ է պատճառը, որ հղիության, ինչպես նաև հետծննդյան շրջանում երեխայի նկատմամբ խնամքը մենք վստահում ենք միայն որակյալ մասնագետների։ Բժշկական կենտրոնի ընտրությունը թերևս ամենակարևոր որոշումներից մեկն է, որը կայացնում է ապագա մայրը։ Որակավորված մասնագետների առկայությունը, ժամանակակից սարքավորումներով հագեցվածությունը, ինչպես նաև հիվանդանոցի անթերի սանիտարահիգիենիկ պայմանները չափանիշներ են, որոնք պարտադիր են բարձրակարգ բժշկական հաստատություն համարվելու համար։ Երևան քաղաքում նման հաստատություններից մեկը Նատալի Ֆար Մալաթիա բժշկական կենտրոնն է, որը համապատասխանում է ներկայացված բոլոր պահանջներին։ Նատալի Ֆար Մալաթիա բժշկական կենտրոնը մեր քաղաքի լավագույն բժշկական հաստատություններից է, որի պատմությունը սկսվում է դեռևս 1965 թվականից, երբ Երևան քաղաքում բացվեց Մալաթիա ծննդատունը։ Սկզբնական շրջանում հիվանդանոցի կազմում գործում էր միայն մանկաբարձական բաժանմունքը։ Հետագա տարիներին այն համալրվեց նաև այլ բաժիններով և վերածվեց լիարժեք ծննդատան, որը սպասարկում էր Երևան քաղաքի բնակիչներին։ Կենտրոնն ամբողջովին վերանորոգված է։ Ծնարաններն ու վիրահատարանները հագեցած են գերժամանակակից սարքավորումներով։ Հիվանդասենյակներում ստեղծված են անհրաժեշտ բոլոր պայմանները հիվանդների առավել արագ ապաքինման համար։ Մալաթիա բժշկական կենտրոնում հիվանդներին տրամադրվում է օրական 3 անգամյա սնունդ։ Կենտրոնում գործում է նաև շտապ օգնության ծառայություն։ Շտապ օգնության մեքենաները հագեցած են անհապաղ բուժօգնություն ցուցաբերելու համար անհրաժեշտ ժամանակակից բոլոր սարքավորումներով։ Նատալի Ֆար Մալաթիա բժշկական կենտրոնի մանկաբարձ-գինեկոլոգիական ծառայությունը ամբողջովին վերանորոգվել և վերազինվել է ժամանակակից սարքավորումներով։ Ծառայության մեջ ընդգրկված են այնպիսի ստորաբաժանումներ, ինչպիսիք են կանանց կոնսուլտացիա, մանկաբարձական ծառայություն և նորածնային օպերատիվ գինեկոլոգիայի բաժանմունքներ։ Նատալի Ֆար Մալաթիա բժշկական կենտրոնի կանացի կոնսուլտացիայի բաժանմունքի հիմնական նպատակն է մոր և մանկան առողջության պահպանումը։ Այստեղ փորձառու բժիշկների կողմից առաջարկվում է ամբուլատոր մանկաբարձ-գինեկոլոգիական օգնություն։ Մալաթիա բժշկական կենտրոնում իրականացվում է հղիների հետազոտում, հղիության ընթացքում հղիների առողջական վիճակի վերահսկում, պաթոլոգիկ հղիություն ունեցող կանանց մոտ առաջացած բարդույթների բացահայտում առավել վաղ շրջանում, ինչն էլ օգնում է հետագայում նվազեցնել անցանկալի բարդույթների առաջացման հավանականությունը, ինչպես նաև ստացիոնար բուժման կարիք ունեցող հիվանդների հոսպիտալացում։ Կենտրոնում իրականացվում է նաև կանանց պրոֆիլակտիկ հետազոտում, որը թույլ է տալիս վաղ շրջանում բացահայտել գինեկոլոգիական և օնկոլոգիական հիվանդությունները։ Այս նպատակով կենտրոնում որակավորված մասնագետների կողմից իրականացվում է ախտորոշում, ինչպես նաև ներքին սեռական օրգանների և կաթնագեղձերի ուլտրաձայնային հետազոտում։ Կնոջ առողջության պահպանման համար կարևոր նշանակություն ունի ընտանիքի պլանավորումը։ Անցանկալի և անժամանակ հղիությունը բազմաթիվ խնդիրներ է ստեղծում։ Դրանցից խուսափելու համար Մալաթիա բժշկական կենտրոնում կիրառվում են հորմոնալ կոնտրացեպցիայի, ներարգանդային պարույրի, մեխանիկական և քիմիական կոնտրացեպցիաների մեթոդները։ Դրանք թույլ են տալիս պլանավորել երեխայի ծնունդը և դարձնել այն առավել ցանկալի։ Ապագա մայրերի մեծ մասը ծննդաբերության հետ կապված անհաղթահարելի վախեր ունեն, որոնք նրանց համար անթույլատրելի սթրեսային վիճակներ են ստեղծում։ Հատկապես այս երևույթը բնորոշ է նրանց, ովքեր առաջին անգամ են պատրաստվում մայրանալ։ Հղիների համար այստեղ կազմակերպվում են հատուկ ծննդաբերությանը նախապատրաստվելու կուրսեր։ Մայրական դպրոցը գործում է արդեն մի քանի տարի և մեր հղիները անցնում են դասընթացներ, ինչ է հղիությունը, տարբեր ժամկետներում ինչ է կատարվում հղի կնոջ օրգանիզմում, նաև պտղի հետ, քաշը պտղի, չափսերը պտղի, ինչ է պետք ուտել, ինչ ֆիզիկական վարժություններ է պետք անել հղության տարբեր ժամանակահատվածում, սովորում են շնչառական վարժություններ, որոնք թույլ են տալիս ծննդաբերել ավելի հեշտ ու անցավ։ Բացի դրանից, բաժանմունքում հնարավոր է օգտվել նաև որակավորված հոգեբանի ծառայությունից։ Այս ամենը թույլ է տալիս առավել հանգիստ պայմաններում սպասել երեխայի լույս աշխարհ գալուն։ Կնոջ առողջությունը մշտապես հոգատարության և խնամքի կարիք ունի։ Իսկ բժիշկ-գինեկոլոգի ընտրությունը թերևս ամենակարևոր որոշումներից մեկն է։ Մալաթիա բժշկական կենտրոնը կօգնի ձեզ կատարել այդ ընտրությունը։ Եղեք առողջ և հիշեք, որ առողջությունը մեզ տրված ամենամեծ պարգևն է։ Իսկ եթերում Բիզնես կոդն էր, կհանդիպենք։